Այս մի երկու շաբաթ ա Հայաստանում փիս փնտրտուք ա սկսվել։ Փնտրում են, թե Նիկոլին ով բերեց, ով բերեց, որոշ մարդիկ սենց փնտրում են, փնտրում են, մատնացույց են անում, էսի բերեց Նիկոլին, էնի բերեց Նիկոլին։ Հենց այդ նույն փնտրողներին առաջարկ ունեմ։ Սենք չորրորդ դարում չենք ապրում, 21-րդ դարում ենք ապրում, փառք Աստծու, YouTube կա, տարբեր բաներ կա։ Այդ փնտրողները հիմա որ շատ ուժեղ ընկած Նիկոլ բերողին են փնտրում ու չեն գտնում որոշները, որոշներն էլ գտել են, մատնացույց են անում, ասում են՝ «Էս մարդը բերեց, էս մարդը բերեց»։ Առաջարկ ունեմ իրանց։ Մտեք YouTube, գնացեք 2018 թվի դմբդմփուների վիդեոները նայեք, ուշադիր նայեք ու համարյա բոլորդ, այդ Նիկոլ բերողին փնտրողներդ, բոլորդ ձեզ այդ վիդեոների մեջ կտեսնեք դուխով մայկաներով, դուխով գլխարկներով, դմբդմփու գոռալով, Նիկոլ վարչապետ գոռալով, ես շատ գիտեմ, Սերժիկ հեռացիր գոռալով, տարբեր բաներ գոռալով, դուխով մայկաներով ու գլխարկներով դուք ձեզի կտեսնեք։ Որոշ հաղորդավարներ այսօր շատ լուրջ, լուրջ դեմքերով տարբեր մարդկանց հետ քննարկում են։ Տղեկ, աղջիկներ, գնացեք դուք 2018 թվի դմբդմփուի վիդեոների մեջ ձեզ փնտրեք, գտեք ու պարզ կլինի ձեզ, ով բերեց Նիկոլին, ինչ եք ընկել սարուձոր, խառնվել եք իրար, ամբողջ, ասենք, քաղաքական դաշտը խառնել եք իրար, ով բերեց Նիկոլին, ով բերեց, ամոթ ա էլի, ամոթ ա։ Վիդեոները նայեք դմբդմփուների, դուք ձեզ տեսեք այդ վիդեոների մեջ ու դուք ինքներդ նորից ձեզ հարցրեք, ով բերեց Նիկոլին։ Ու պարզ կլինի, ինձ թվում ա, բոլորին, ով բերեց Նիկոլին։ Այսքան բան, գիշերվա կեսին։ Բարի գիշեր ձեզ։